ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Սրա, ոչ թե սա այս ամբողնաշարավորի մասին է, այլ այն ամենի, որի վրա դուք տարիների ընթացքում ձեր ամբողջ կյանքում ուշադրություն չեք դարձրել։ Եվ եթե այս տականքը դուրս էր եկել, որ ինքը պետք է տապալի Սերժին, ուրախացել էիք դրանով, բայց եթե մենք բացում ենք Նիկոլ Փաշինյանի օֆիցիալ էջը և բոլորը կարդացեք այստեղ ինչ է գրված, ապա ինչպես եք դուք, խնդրեմ հաջորդ էջը, ինչպես եք դուք նման անձնավորությանը, նման տականքին հավատացել։ Այստեղ հարցը նաև ոչ թե միայն հասարակ մարդկանցն է, հասարակ, այսինքն թույլ մտածող մարդկանցն է, այստեղ նաև հարցը այն անձնավորություններին է, որոնք Սերժից ազատվելու պատրվագով Նիկոլին դրեցին այդ գործին։ Ոչ թե դրեցին, Նիկոլին նրանք չդրեցին, այլ հայ ազգին հուշեցին, որ սա ավելի լավն է, քան անցյալը։ Դրանց թվում են այն, որ դուք ասում եք, մտավորականներ, հայտնի մարդիկ, նույնիսկ այդ հայտնիներից, շատ հայտնիներից գրել են, մենք սխալվեցինք, որ քեզ ընտրեցինք, և քաղաքագետներ, և այլն։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մարդիկ չեն ճանաչում, այսինքն հայերը լրիվ, ծայրի ծայր, վերևից ներքև, ներքևից վերև և հորիզոնական վերցրած, ընդհանուր առմամբ 99%-ը ոչինչ էլ չի հասկանում, այն մի տոկոսն էլ ձայն չունի։ Սա է հարցը։ Եվ փորձում եք այսօր նորից միավորվել, միավորվեք, բայց ում շուրջը։ Նորից փորձեք կատարելու, թե այդ մարդկանցից, օրինակի համար 10 մարդուց, մեկը 9-ի մեջ ունի ավելի լավ տվյալներ, աշխատել է, առաջին հերթին աշխատել է համակարգերում, երկրորդը մաքուր անուն ունի, թե ինչպես կարող է մաքուր անուն ունենալ, սկսած երկիշներից, հավաքարարներից, մինչև Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Նարիմանով և այլն, և այս ոչխարը նույնպես։ Չկա այդտեղ նման բան։ Հայաստանը Լևոն Տեր-Պետրոսյանը աղավաղեց ամբողջությամբ։ Եթե մենք վերցնենք կոմունիստների ժամանակ, ապա շատ ժամանակ լինում էր այնպես, որ նույնիսկ ամաչում էիր, որ հայերը կարդացած չեն։ Հարցը նա չէ, որ դնենք գեղարվեստական գրքեր կարդան և այլը, և այլը։ Հարցը որն է այստեղ։ Իրենց մասնագիտությունների մեջ կամ բացարձակ մասնագետներ էին, կամ ոչնչություն։ Ես չեմ վերցնում միայն վերին էշելոնը, որոնք ավարտել են ինստիտուտներ և ավելի բարձր և այլն։ Դրանց թողնենք մի կոմ, եթե դրանց մակարդակով սկսենք հաշվել, ապա հիմնականում 25-ից 50 մարդ էին ընդունվում մի կուրսում, մեկ երկուսներ իրոք մասնագետ, մնացածը դեն թափելու ապրանք էին, քանի որ պապաները, մամաները ուզում էին, որ բալիկը սովորի, և քննությունների ընթացքում նույնա ինչպես հիմա վճարվում էին, որպեսի իրենց բալիկը ունենա լավ գնահատական, և աղջիկներինը դա բաժինքի համար էր, տղաներինը, որպեսի բանվոր չաշխատեն, իսկ թե ով էր բանվոր աշխատելու, երբ որ հայերի մի մասը Հայաստանում էին կրթություն ստանում իբր, իսկ մի մասը Ռուսաստաններում դիպլոմներ գնելով, և դուրս էր գալիս, որ Հայաստանի 70%-ը բարձրագույն ավարտ է, որոնք
այսօր Հայաստանի, այժմյան Հայաստանի Նիկոլյան կազմում են 50-ից մինչև բարձր տարիքի մարդիկ, որոնք ունեն դիպլոմներ, բայց այդ դիպլոմները հենց տեղում պետք է վարվեին. Դրա համար ազգը միշտ գտնվել է ցածր մակարդակի վրա, և այն մարդիկ, որոնք իրոք սովորել կամ հասկացել են, նրան չեն լսել։ Հայերը իրենց համար ընտրել են ավտորիտետներ, ինչպես ռուսներն են ասում, և համախմբել դրա շուրջը, և ամենահիմար արտահայտությունները փառաբանել, մեծաբանել դրանով։ Իսկ եթե մենք վերցնում ենք արդեն տեխնիկումներ և պրոֆտեխ ուսումնարաններ, երբ որ ես ուսումնասիրում էի Սովետական Միության տարբեր հանրապետություններում, Պրիբալտիկայից սկսած մինչև Ուզբեկստան, բոլոր երկրները համարյա, այդ ժամանակ դիտարկել եմ, ապա բոլոր երկրներում պրոֆտեխ ուսումնարան ավարտած այնտեղի ավելի մեծ գիտելիք էր ստանում, քան Հայաստանում, իսկ Հայաստանում պրոֆտեխ ուսումնարան կամ տեխնիկումները դա նման էր գնալ գալուն, որպեսի ներկա գտնվեր այնտեղ, հետո տալիս էին ավելի բարձր մակարդակի ինստիտուտի ուսանողներին կամ ծանոթներին, այդ պրոյեկտները արվում էր, իսկ պրոֆտեխ ուսումնարաններում ընդհանրապես ոչինչ չէին սովորում։ Մի քանի օր գնալուց հետո վերջում գնում էին, բոլորին գնատականը տալիս էին, օրինակի համար զոդող, ներկարար և այլը, նույնը նույնպես ուսուցիչները չգիտեին։ Դրա համար եթե այսօր մենք փորձում ենք մեղադրել, ապա պետք է մեղադրենք առաջի հերթին հայկական նիստուկացը։ Դրա համար միշտ ասել եմ, հայերը սիրում են նաև այսպիսի բան, մեռելի հետևից միշտ լավ ասել, իսկ եթե մահացածը դասրիկա է, պետք է լավը խոսել նրա մասին։ Երկրորդը, ոչ մի ծնող, երբ որ ինքն էլ գիտի, որ ինքը բացարձակապես բոպիկ է, ծնողը, և իրենից եղածը պետք է իրենից ավելի բոպիկ լիներ, ապա ոչ մի ծնող չի վերցնում իր վրա այն պարտականությունը, որ հայտարարի, թե կուս ծանոթների հետ հանդիպման ժամանակ կամ ուսուցչի հետ հանդիպման ժամանակ, որ իր երեխան, օրինակի համար մաթեմատիկայից բութ է, չի կարողանում հասկանալ։ Հայերը միշտ ասում են, գիտես ինչ, շատ խելացի է, բայց ընդհանրապես գիրք չի բացում։ Շատ խելացին, եթե գիրք բացի, թե չբացի, խելացին մնում է խելացի։ Եվ այդպիսով հայերը սկսեցին խմբավորվել, համախմբվել տականքների և ոչ իրականում խելացի մարդկան շուրջը իրենց ավտորիտետների։ Եվ դրա համար ավտորիտետ հանրապետությունը, որը այսօր արդեն չուներ տեր, Ռուսաստանից անկախ էր Սովետական Միությունից, և այդ տականքներն էլ Հայաստանը հասցրեցին այսօրվա վիճակին։ Եթե մենք նշենք, որ Լևոնը, Սերժը, Ռոբերտը, Նիկոլը ոչ հայեր են, բայց այդտեղ գտնվող մեծամասնությունը, որոնք հայեր են, այդպես էլ համախմբվեցին իրենց ավտորիտետների, քանի որ իրենք ուղեղից շատ թույլ են, և արդեն պաշտոն ստացածը իրենց համար դա արդեն աստված է։ Եվ այսպես աստվածաբանությունը երրորդ դարից հայերը ընդունելով, վերջապես հայերը հասան այն մակարդակին, որ իրենց ընդունած աստվածները իրենց հապտագեցին, ինչպես Լևոնն է, Ռոբերտը, Սերժը և այժմ էլ իրենց առաքյալ Նիկոլը։ Ինձ թվում է հասկացաք, որ ընդհանրապես պետք է ավելի բարձր թռչել, քան քո մակարդակն է, տեխնիկական և գիտական մակարդակը, քանի որ խելացին կարող է մեկ խոսք ասել, որը կարող է փոխել
թե ռազմաճակատում ռազմական գծով, թե արդյունաբերության մեջ, թե պետության զարգացման մեջ ամեն ինչ, իսկ հիմար առաոտից երեկո էլ խոսի, ոչինչ չի փոխվելու։ Միայն պատահական կարող է մեկից լսած մի խելացի միտք ասի, որ այդպես էլ չի կատարվի։ Դրա համար, ինչպես ասում են, Հայաստանը այսօր գնում է կլապսի։ Դա բոլորի մեղքն է, քանի որ մարդիկ իրենց ավելի վեր են դասում, քան արժանի են, և բացի վեր դասելը լսելու ցանկություն հայերը չունեն։ Խոսելուց առաջ մարդը պետք է լսի դիմացինը ինչ է խոսում, ինչի մասին է խոսում, և ասացի տողատակերում ինչ կա, հետագայում մտքերը կազմակերպի, հետո խոսի։ Իսկ հայերը նախ խոսում են, հետո, ինչպես թուրքն է ասում, հայի հետի խելքը իմը լիներ։ Հետագայում, երբ որ հասկանում են, որ ամեն ինչ սխալ են արել, հասկանում են բոլոր սխալները, բայց արդեն ուշ է լինում։ Դրա համար, սիրելի հայրենագիստներ, սիրելի հայեր, ազգ, որը ստեղծել է աշխարում ամենից շատ և մարդկությանը փրկել բոլոր աղետներից և ամեն ինչից, համախմբվեք այն մարդկանց շուրջը, որոնք ասելիք ունեն, բացի ասելիքը, որոնք կարող են փոխել երկրի ոչ թե ձեր, այլ երկրի կյանքը։ Եվ եթե մենք այստեղ դիտարկում ենք նաև Ալիև Փաշինյանի ռուս լրագրողին տված պատասխանները, ապա ակնհայտ երևում է, որ Նիկոլը վախեցած է։ Նիկոլին այլ ծրագիր են տվել, որ ինչպես պետք է վարվի, ինչպես պետք է ընդհանար այդ պատերազմը, բայց ընթացել է այլ ճակատագրով։ Խոսենք այդ ընթացքում Նիկոլը փոխում է ամենաբարձր ծառայությունը, որը պետք է զբաղվի Հայաստանի ամբողջ արտաքին, ներքին, թե ինչ է կատարվում երկրում ծառայություններով, այդտեղ փոխում է հենց պատերազմի երրորդ օրը և գտնում, որը շպիգություններ են արել։ Այսինքն տվյալ երկիրը չի կարող ոտքի կանգնել։ Եթե Նիկոլը այս պատերազմում ընդուներ Ստալինի կեցվածքը և բոլորը ահ ու սարսափի մեջ լինեին, կլիներ այն ամենը։ Եվ վայեն կոմատները նորմալ մարդկանց կուղարկեին, որտեղ պետք է, և զինվորական էշելոնը սկսած լեյտենանտներից մինչև գեներալները կհասկանային, ուր են գնացել, ինչ են անում, բայց այստեղ սա նման էր մի խայտառակության, որը տեղի էր ունեցել նաև 1915 թվականին։ Եվ այստեղ միակ փրկությունը նա է, որ կամ Հայաստանի ատոմային էլեկտրակայանի աթխոբներից ստեղծել ատոմային զենք փոքր հզորությամբ ռոտացիայի միջոցով և գծել Ադրբեջանի և Թուրքիայի վրա, քանի որ մեզ այսպես թե այնպես պետք է կոտորեն, կամ գնել Ռուսաստանից, գաղտնի բերել զենք և գծել այդ երկուսի վրա, մենք չենք լինի և դուք էլ իրավունք չունեք լինել։ Եվ այստեղ մեջ են բերել նաև այն Նիկոլ Փաշինյանը, Աննա Հակոբյանը իրենց Աշոտիկի հետ, հառապան ծառայած Աշոտիկի հետ։ Եվ ինչի պատերազմը Ալիևը սկսվեց հենց սեպտեմբերի 27-ին, քանի որ Աշոտիկը վերադարձել էր, մի քիչ էլ պետք էր այստեղ, որ հայերը չհասկանան ինչի, սկսեց սեպտեմբերի 27-ին, Աշոտիկը մի քանի օր էլ պետք է մնար, և անմիջապես պետք է սկսեր պատերազմը։ Կարող էին 10-20 հազար հայեր մորթվել, տներից հանվել, բռնաբարվել, բայց Աշոտիկի մազը չպետք է ծրվեր, քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանի, Սանիկ Նիկոլը
պետք է այդպես էլ մնա այն իրավիճակում, որ նրա մազը չծրվի։ Եվ բոլորը պատիվ են պահանջում Նիկոլ Փաշինյանից, սարեց, նաչարեց։ Ոչ ոք չի գնում Երևանի քաղաքապետարան, նաև այս ջհուդ լակոտին հանի, վզից բռնի, քաղաքապետարանի ամենաբարձր հարկից գցի ներքև, ասի սա նրա համար, որ դու այդ ժամանակ մայթեր էիր կառուցում, ոչ թե այդ գումարը տրամադրվում էր պատերազմի համար, և երկրորդը, դու նույնպես հավաքներ նորմալ չես կազմակերպել։ Այսինքն Նիկոլին միայն մեղադրելը դա քիչ է։ Եթե Նիկոլն է սրան հրաման տվել այդպես վարվի, ապա սրան բաց թողեք, թող գնա իր Չեխոսլովակիան, այնտեղ հայերը նրան կկրտեն։ Իսկ եթե ոչ, ապա ինչու չեք նաև այս լակոտից ջհուդ Եվս երկու ջհուդ լակոտներից, մինիստրներից պատիվ պահանջում, եթե այստեղ ավելի մանրամասն կանգ առնենք, եթե ձեր զավակը զոհվել է կամ վիրավոր է պատերազմում, մեղավորը Նիկոլն է։ Իսկ եթե ձեր զավակը գլուխը լիքը աղբ է, որը այս գիտության և նախարարն է, դրա հեղինակը, որ ինչ պետք է դպրոցում, ինստիտուտներում սովորեն երեխաները, դրա համար ոչ ոք չի բռնում սրավզից, ասի դու ինչու ես աղբով լսնում իմ զավակների գլուխը, չէ որ նաև մենք վճարում ենք, հարկեր ենք վճարում և բուհերի մեծ մասը վճարով է։ Քեզ ով է իրավունք տվել այդ աղբը լցնել, ով որտեղից քեզ այդ տվյալները, որ հենց այդպես պետք է նրանք սովորեն։ Չկա ոչ մի բացադրություն։ Իմիջալյոց սա ավելի սարսափելի մոմենտ է, քան պատերազմի ժամանակ զոհվածները, դուք սա չեք հասկանա։ Սա ձեզ համար անհասանելի է, որ ձեր երեխայի գլուխը աղբով է լսում, ձեզ համար կարևոր այն կապույտ կամ մի 0.1%-ի ձեռքին էլ կարմիր դիպլոմները ձեռքին, արդեն ձեր երեխաները տուն են գալիս, թե դպրոցում, թե բուհերում, բայց որ այս աննասունը աղբով է լսրել, արդեն ձեր երեխան պիտանի երեխա չէ, 10-12 տարի գարձեմ իմ Հայաստանում, դպրոցներում 5-11 տարի էլ բուհերում, նայած որ բուհում, ձեր երեխան սովորում է ընդհանուր առմամբ 12-ից մինչև 23 տարի, բայց գլուխը լցված է աղբով, քանի որ այս տականք ջհուդը որոշել է ձեր երեխայի ապագան, այսինքն դուք արդեն երեխա չունեք այն օրվանից, և որ օրվանից ձեր երեխան գնում է դպրոց։ Երկրորդը, պատերազմի թեժ օրերին 6 միլիոն ԱՄՆ դոլար եք տալիս վակցինա բերելու համար Հայաստան։ Ամբողջ աշխարհին հայտնի է, որ այդ կորոնավիրուս կոչվածը ինքը վտանգավոր չէ, սորական գրիպը կամ գրիպի տեսակները ավելի շատ վտանգավոր են, ավելի շատ մարդ է մահացել, քան դրանից։ Եթե սորական գրիպից մահացել է 1000 մարդ, ապա այդ կորոնավիրուսից, իրական կորոնավիրուսից մահացել է 1 մարդ։ Ինչի համար այդ վակցինան, երբ որ 6 միլիոնի մեր զինվորները ավելի պատրաստված կլինեին և այլն։ Եվ այստեղ երկրորդ հարցը, որ կազմակերպություններից է գնել դա, դա փորձարկվել է մարդկանց վրա թե ոչ։ Այժմ ավելի ուշադիր, Նիկոլի պատճառով, թե Լևոն Սերժ, Ռոբերտ Նիկոլ այդ 30 տարիներում կատարած նրանց սրիկայությունների պատճառով, այսօր մենք կորցրել ենք հայրենիք և մահացել է
5000 մարդ, թեպետ ավելինի ասենք 5000 մարդ, և կա 10000 ծանր վիրավորներ։ Բայց այս սրիկան բերել է 2 միլիոն վակցինա, որով ձեզ բոլորիդ է մորթելու և բոլորդ լուր եք։ Դիմակները բոլորդ կրում եք հասկանալով, որ դիմակներից ձեր թոքերը, բրոնխները ստանալու են սնկային հիվանդություններ և մի մասը գումար չունենալով շատ շուտ մահանալու եք հատկապես ծերերը և թույլ մարդիկ։ Երկրորդը, դրանից ուղեղը դիմակներից ավելի վատ է աշխատում, քանի որ ուղեղին թթվածին չի գնում։ Իսկ ինչի այդ ամենի համար այս տականքը կամ պարետ կոչվածը պատասխանատվության հայ ազգի կողմից չի ընդարկում։ Նիկոլը ոչնչացրել է 5000 հայ, դարձրել ինվալիդ 10000, բայց սա 2 միլիոն հայի դարձնելու է ինվալիդ, հետո 1-2 տարում անմիջապես մահանակ։ 2 միլիոն մարդ ոչնչացնելու է սա և բոլորը լուր եք։ Ինչու չի համապատասխան բժիշկներից, թեկուս աշխարից բերվեն մասնագետներ, ստուգվեն այդ վակցինաները, ստուգվեն այդ փորձարկվող սարքերը, որոնցով ստուգում են իբր մարդը ունի կորոնավիրուս թե չէ, և որ հենց այդ ստուգման ժամանակ և ձեր քիթը ձեր բերան են տանում այդ սարքավորումները, դուք անմիջապես արդեն ստանում եք վարակում։ Ահա ձեզ համար ևս մեկ հարց։ Եվ այսօր ու այս օրերին դիտում եք այս բոլորին։ Եթե մենք վերցնում ենք Սերժ Նարիմանովին, Ռոբերտ Քոչարյանին, Դոդի Գագոյին, այս տականք ջհուտ Վազգեն Մանուկյանին, որը Լարիսա Մինասյանի բոլոր հասարակական կազմագերբությունների շեֆն է հանդիսանում, այսինքն հայերին փչացնում էին հենց այդտեղ, այդ 700 անգամ, 5-ից 10 մարդ բազմապատկեք ամեն այդ կազմագերբությունում, և իրական հայերի մեջ էլ արդեն այդ կազմագերբություններում կամ, որ ինչ է պետք, որ ես ասեմ հայ եմ, բոլորս աշխարհի բնակիչներ են և այլ են, և նման տիպի այլ արտահայտություններ։ Երկիրս որն է, ամբողջ աշխարը, ամբողջ մարդկության երկիրն է։ Եվ տարբեր տիպի բաներ քարոզելով այդտեղ, նույնիսկ իրական հայ երեխաներ և երիտասարդներ արդեն այդտեղ փչացել են։ Երբ որ նայում ես այս ամբողջ շարասյունը և ամբողջ շարասյունը այստեղ, տեսնում ես, որ սա իրենից ներկայացնում է աղպակույտ, աղպակույտ, որը պետք է հերմետիկ փաթաթել և դենն է դել, գլխատել բոլորին Նիկոլի հետ և Նիկոլի մինիստրների հետ միասին։ Երևի դուք այստեղ կզարմանաք Զարուհի Փոստանջանի կապակցությամբ, բայց Զարուհի Փոստանջանը հենց ինքը սորոսական գումարներով սնվող անձնավորություններ, դրա համար Սերժ Նարիմանովը նրան չէր ոչնչացնում, քանի որ իրենց տեր Սորոսն էր այդ ամենը տվել։ Եվ Հայաստանում, որոնք կուսակցություններ, կազմագերբություններ են, դրանք բոլորը փչացած են։ Եթե ուզում եք, որպեսի նորմալ կարողանակ երկիրը պահել և պաշտպանել, նորից եմ կրկնում, հարկավոր չէ ձեզ Հայաստան այսօր 2 միլիոն է, թե 3 միլիոն, հարկավոր չէ ձեզ այդքան մարդ, ձեզ հարկավոր է այնքան մարդ, որոնք իրականում հայ են, թեկուզ ես դիներին նույնպես պետք է գումարել մեզ և մի քանի այդ փոքրիկ ազգերին, միայն այս տականքների մասին է խոսքը, այսպիսի տականքների։ Դրանց ոչնչացնելով, թեկուզ լինեն 100,000, 200,000, գլխատելով բոլորին լսնել աղբանոցը,
Դա չի նշանակում, որ երկրի բնակչությունը փոխվեց, կամ սրան կարող են պատերազմի կամ ինչ-որ նրանց ազնարարություն տաս, կարող են լավ կատարել, դա բացառվում է։ Այսինքն սրանք արդեն փչացած երևույթներ են, փչացած սարքավորումը, որի գարանտիան անցել է, նրանց պետք է ոչնչացնել։ Միայն այդպիսով կարող եք փրկել Հայաստանը։ Իսկ եթե միավորվենք, միավորվեք, սրանք կան ձեզ մի կոմից ոչնչացնելու են, եթե ուժները չպատի ավելի հզոր ուժերի, և երկրորդը իրենց մուտիլևկով ձեր արանքից հանելու է, եթե 1000 հոգի եք հավաքվել, դառնալու եք 200 հոգի, և 200-ը էլ փակելու են հետագայում։ Այժմ Ռուսաստան, ԱՄՆ, Անգլիա, և ինչ կատարվեց այս պատերազմ։ Այս պատերազմը Անգլիայի համար, հիմա կզարմանաք ինչու անգրագիտությամբ եմ զբաղվում, Ռուսաստանը ԱՄՆ-ը գրել են փոքրատար, Անգլիան մեծատար, Հայաստանը մեծատար, քանի որ Ռուսաստանը դա պետություն չէ, Ռուսաստանը դա տարածություն է, որը Անգլիան օգտագործում է, ասեցի, ինչ նպատակ, Մենդելևի ավուսյակի նպատակներով։ ԱՄՆ-ը նույնպես դա տարածություն է, տարածություն է, որտեղ տեղաբնիկ կարմրացեղները ոչնչացվել են և գերեզմանի վրա կառուցել են պետություն, գերեզմանի վրա պետություն չեն կառուցում։ Դա նույնպես տարածություն է, Անգլիայի մուրճն է աշխարհին ճնշելու համար։ Թուրքիա, Ադրբեջան, Պակիստան, հերթով, Թուրքիան բոլորդ գիտեք, հայկական հողերում ստեղծված, Ալթայից բերված, նույնը ադրբեջանցիք խուժան ցեղերին, նույնը պակիստանցիք, նույնը Իսրայելը, որը բերվել է Եգիպտոսից, հայրը Իսրայելին Եգիպտոսում պահում էին նրա համար, որ մյուս ազգերը ցեղերը հեռու մնան նրանցից և նրանց մատակարարում են միայն ուտելիք, որ սովամատ չլինեն, քանի որ այդ պորնիկները չեն սիրում աշխատել, միայն կանաց ուղարկում էին պորնկության և դիմացը ուտելիք ստանում ամբողջ ընտանիքով սվելու համար։ Ուկրաինա, Բելարուս, դա լեհական, ռուսական հողեր է բաժանված և նոր անուններ կնքված, այստեղ միայն պետություն է Աֆղանստանը, Հայաստանի անբաժանելի մի մասն է եղել, Արևելյան և Սիրիան, նույնպես Հայաստանի անբաժանելի մաս։ Եվ զարմանալին նաև, որ մեր դեմ առաջին պատերազմում կռվում էին չեչեններ, մեջեններ, նորից հայկական ցեղախմբեր, այսօր աղվամները և սիրացիք, որոնք նույնպես հայկական ցեղախմբեր են, դարերի ընթացքում մոռացվել է նրանց ինքնությունը, ինչպես նաև Հայաստանի կործանումից հետո հայերը 200 տարի հետո կմոռանան, որ իրենք հայ են, 50%-ը մի 500 տարի հետո ընդհանրապես կվերանա, որ հայ մարդ եղել է աշխարհում։ Եվ այս պատերազմում ինչ տեղի ունեցավ։ Այս պատերազմում Անգլիան ԱՄՆ-ին հանեց արանքից, իբր ընտրություններ են հենց այդ ժամանակ դա կատարեց, Ռուսաստանի և Ռուսաստանի ուժերն էր փորձում Թուրքիայի հետ համեմատած, բայց Թուրքիան այստեղ, Թուրքիան չէր, քանի որ F-16-երը բարյակտարները, դա Անգլիա ամերիկական սարքավորումներ են, դրա համար Ռուսաստանը, եթե նույնիսկ ցանկություն ունենար մասնակցել այս պատերազմին, ավելի շատ հոբ համակարգ պետք է ոչնչացվեր ռուսական, քանի որ Ռուսաստանը նույնպես պատրաստ չէ գլոբալ այս պատերազմին, և Ռուսաստանը չէ պատրաստում պատրաստվել, Ռուսաստանին կոչնչացնեն ավելի արագ, ավելի կազմակերպված այդ թռչող սարքերը անօթաչու օգտագործելով, և Ռուսաստանի ատոմային զենքերը հենց Ռուսաստանի տարածությունում կոչնչացնեն Ռուսաստանի հետ միասին։ Բայց Պուտինը գնաց նաև իր սրիկակ քայլին, համաձայնվեց այս ամենին, կարող էր չհամաձայնվել, կարող էր նույնիսկ 102-րդ բազայի ունեցածի մի մասը տրամադրել հայերին, որպիսի օդը գոնե փակեին, և հարավային մասում ադրբեջանցիներին
դուրս հրավիրին այդտեղից։ Դրանով Ռուսաստանը մտածում էր, որ եթե հայերը հաղթեն, նորից չի ունենալու Արցախ ֆորպոստը, եւ այդպիսով Ռուսաստանը կնքեց նաեւ իր ճակատագիրը այս ընթացքում։ Եթե մտածում եք, որ Ռուսաստան այնքան հզոր էր, բացի ատոմային զենքը, ուրիշ ոչինչ չուներ նրանց դեմ պայքարելու համար, եթե պետք է պայքարեր, այստեղ հարցը որն է, կարող էր պաշտպանել թե Արցախին, թե իրեն, բայց դա ավելի թանկ հաճույք է, քան որը օգտագործում են անգլիացիք բայրակթաղներ կոչվածի միջոցով և նմանատիպ այլ սարքեր օգտագործելով, թրջող անոթաճուր սարքեր օգտագործելով։ Դրա համար Հայաստանում գտնվող աննազգանունը չգիտեմ այդ հայ գիտնականը, որը դրանով զբաղվում էր, նա միշտ հաղորդումներում դիտել եմ մի քանի անգամ, շեշտել է, որ մենք պարտավոր ենք սա շատ արագ ձևով կատարել, բայց ոչ Սերժի, ոչ Նիկոլի պետքն էլ չէր, քանի որ նրանք լրտեսներ են և կատարում են իրենց տերերի հրահանգները։ Եվ այսօր Հայաստանում, թե Ծիծեռնակաբերդում, թե Հայաստանում այդ միտինգները, այդ ցույցերը, զոհվածների հիշատակի օրը գնալ այնտեղ, այնտեղ կռվել և այլն, սա խոսում է նաև հայերի մակարդակի մասին։ Եթե մարդը չունի ամոթ պատիվ, ապա ամեն ինչ կարող է այդ մարդու հետ տեղի ունենալ։ Եվ հայերի 99%-ը Հայաստանում պատվազուրկ էր մինչև պատերազմը, այն 1% կորիզը, որը կար, նրանց էլ պատվազուրկ արեցին։ Միշտ հարցնում են և այսօր նույնպես հարցրել են, ինչ ճանապարհ կա այս ամենից դուրս գալու համար։ Ես մի ֆիլմում սրանից մի քանի ֆիլմ առաջ նշել եմ, Հայաստանը պետք է անմիջապես այդ բոլորին ոչնչացնել, նստի հայ ղեկավար և Պուտինի հետ բանակցի հավասարը հավասարի հետ, ասի կամ Արցախը տալիս ենք Ադրբեջանին, թեկուս Հայաստանն էլ հարձակվեն, փորձեն վերցնել, ատոմակայանը կպայթացնենք, կամ մեզ տալիս ես 10-12 ատոմային զենք, կամ եթե չես ցանկանում, մեր հայրենակիցները ունեն քեզ համապատասխան գիտական ֆունդամենտալ նաուկան, կարող են քեզ տրամադրել, դու պետք է մեզ 10-20-80 ատոմային զենք, և անմիջապես այդ զենքերը պետք է գցվի Բաքվի վրա, Ստամբուլի, Անկարայի, Լոնդոնի վրա մի քանի հատ, Իսրայելի վրա մի 2 հատ, մնացածը Պակիստանի վրա, և որ պետությունները կփորձեն հանկարծ ինչ-որ բան խոսել, նույնը նրանց վրա։ Մենք վերանում ենք, բայց մենք պետք է վերացնենք նաև մյուսներին, դա աշխարհին դաս կլինի, իսկ եթե չէ, ապա միակ ճանապարհը, որը անընդունելի ճանապարհ է, ճիշտ է, ես քվեարկել եմ դրա օգտին, բայց մտածում եմ, ովքեր չեն քվեարկել, մեծամասնությունը նրանք ճիշտ են, եթե մենք, մեր մեջ է սխալը, ինչի մենք վերացնենք երկիր մոլորակ։ Եվ հայ այդ մարդու, որը գյուտ է արել, գյուտի վերաբերյալ, եթե դա մագնիսական, հաստատուն մագնիսներով է կամ նմանատիպ, ապա նա մեծ արդյունքներ չի կարող տալ, կարող է տալ մեծ արդյունքներ, որը շատ թանկ կնստի պետության վրա, քանի որ մագնիսը 1 սանտիմետրից, եթե դառնում է 1-2 մետրանոց, ապա նրա գինը աճում է, օրինակի համար, 1 դրամից մինչև 100 միլիոն դրամ այդ տարբերությամբ։ Իսկ եթե այլ մեթոդները, ջրացնավ և այլն, դրանք նույնպես կատարում են, և լավ կլինի չվաճառել ռուսներին, ընդհանրապես հայերը թող իրենց գյուտերը, եթե գյուտեր ունեն, պահեն հայերի համար միայն։
Այսքանը, եթե դուրս եք գալիս միտինգների, առաջի հերթին դուրս եկեք Երևանի քաղաքապետ, այս լակոտին նախ փոխեք ձեր իմացած մարդուն դրեք, հետո սրանց, հետո նոր մնացածին. Իսկ սրանց ընդհանրապես բոլորին այս 16-17 կուսակցություններին նետեք աղբանոցը, Նիկոլի հետ միասին, այսքան։